Զոհրաբ Մարգարյան, հորդանանահայ հայտնի լուսանկարիչ, 22 տարի շարունակ եղել է հաշիմիթական թագավորության պալատական գլխավոր լուսանկարիչ։ Պարոն Զոհրաբ, այս իմ հաղորդման շրջանակներում անդրադարձել եմ աշխարհի մոտ 30 երկրում մեծ հաջողությունների հասած մեր հայրենակիցներին, բայց առաջին անգամ եմ հորդանահայի մասին հաղորդում անում։ Մերսի։ Որտեղից են արմատները ձեր։ Իմ հայրս 5 տարեկան էր, հորդանան եկել է, գաղթեր է, չարթեր են անշուշտ, դյորթյոլ են, Թուրքիայի դյորթյոլ են, Սուրիայի եկել են քիչմա, չեն մնացած Սուրիայի մեջ, հորդանան եկել են։ Հիմա այն ժամանակին Թուրքերը Օթոման Էմպայրը չէ որ գադե հայերուն, ուրեմն նամակ մղրգեցին հորդանանի թագավորին։ Աս հայերը որ ցերկովը գաղթեցին եկան, վրընդեցեք, ասոնք գեղդոդեն, ասոնք ասանգեն, անոնք անանգեն եւ նամակը ունիմ ես։ Այս թագավորը որ որչավոր խելացի է բան, նամակ մկրեր է հորդանանի քյուղերու մեծերուն, որ հաջեցեք հայերուն ցեր դուները բացեք, ասոնք բարի եւ լավ աշխատասեր ժողովուրդ են, հեչ թուրքերուն մդիկ միրեք։ Ձեր հայրիկը, ծնողները ինչ գործով կզբաղվեին։ Իմ հայրիկս մազ գդրեր, Վարշավիր էր։ Հա, եւ փախտես որ թագավորին ալ մազը գդրեր է։ Հա, ուրեմն ես եւ բաբաս մահացավ 38 տարեկան էր։ Ուրեմն բզդիկ մահացավ, ես թագավորին նկարիչ եղա, գհիշեմ որ բաբաս իրեն ես բզդիկ էի, որ գգրգեին բալադեն թագավորին դունեն, բաբայիս դունեն գարնեին, որ երտամազը գդրե։ Ուրեմն ես թագավորին նկարիչ եղան է, խոսին կորպանը, սի որ տուն գիտես ես ովին դրանեմ։ Սավ չէ ովին, սի ավեդիսին, սավ ուր է ավեդիսը։ Այ ժեց հաբա, ուր է ավեդիսը, սավ բաբայիս անուն ավեդիսը, սի մահացավ։ Օ, սավ ինչ ավոր մատեր մեր բազը գդրեր չգիցար։ Երբ սկսեցիք լուսանկարել, քանի տարեկան էիք։ Ես 17-18 տարեկան էի, հիմա 68 եմ։ Հիշեք ձեր առաջին լուսանկարչական սարքը ինչ էր։ Կամերաս Zenit, ռուսական կամերա է։ Ես էլ եմ ունեցել Zenit։ Zenit 30 դինար, այն ժամանակ 30 դինարը $50 էր։ Հասկացար, բավական էր անշուշտ։ Իսկ ինչպես դարձաք թագավորի անձնական լուսանկարիչը, ինչից սկսվեց։ Ես թագավորին Հուսեյնին շատ կսիրեմ եւ Հաշիմյայիթներուն շատ կսիրեմ, որովհետեւ մենք մեզի իրենց տուրերը բացին։ Ես թագավորին շատ կսիրեի մոդենալ եւ նկարել։ Մյուզիսիան էի, գիտար գնվակեի։ Ռոք էիք նվագում։ Ռոք, հա, Beatles-ներուն, Rolling Stones-ներուն, հասկացար։ Ասի որ ես մյուզիկի եդևեն մնամն է, թագավորին չի դրնամ հասնել։ Պետք է նկարիչ, լուսանկարիչ լալ։ Ուրեմն ասի որ ես բաբայիս ասի լույս լուսանկարիչ դրլամ որ թագավորին հասնեմ։ Բաբաս չընդունեց։ Ինչու որովհետև իմ եղբայրս ինձ մեծ է, անի ինձ առաջ լուսանկարիչ էր։ Երկու հոգի մեկ ընտանիքեն նկարիչ, մեկը գծախողի մեկը բան, երկու կորձ ըլլան է ավելի գարանտի ինքամ տրամբուկա։ Կիցար։ Ես ալ ինչեր խնդիրներ ռի բաբայիս ձեզալ գերա հասկացար հա միջև որ նկարիչ լուսանկարիչ եղա ուրեմն փախտես թակուհին Queen Alyan գավոր թակավորին երրորդ գնիկն է անոր հետը սկսա արդեն աշխատել 74-ին թակուհին ցուցանտես մուներ ֆոտոգրաֆերի անգլիացի մեկն է որ անգլիային եկել է հորտանան նկարել է ուրեմն ես ալ հրավիրվել էի քացի թակուհին դեսա իրեն սի վարգյամը գրնամ խոսիլ սավ ինչ է Ասի որ ես հայ հորտանացի նկարիչ եմ։ Ես քեզի խոսք կտամ որ աս լուսանկարներն ավելի լավ նկար բիդեմ։ Բայց գուզեմ որ տուն կաս եւ քու պանիտ դագալա նորեն պատրոնայչ հասկացար։ Սա օքեյ պանին անունը դվավ ինձ իր օկնագանին եւ թիվը դվավ տելեֆոնին թիվը, հա։ Սա որադեմ որ պատրաստես խոսիր ես կուքամ։ Օքեյ, սի մի քանի ամիս կացի հորտանան բդեցա նկարիցի Եվ բադրաստեցա տելեֆոների ընդունեցին եւ եկավ շատ ուրախացավ հետո մրցում նկարիչներում մրցում եղավ ես շահեցա նորեն թակուհին ցերքին դագներ խնդիրը հա ուրեմն իրեն խոսեր էին իրար հետ ինքը եւ թակավորը Հուսեյնը որ ամոր գշահի այս մրցումը մեր նկարիչը գիտելա հասկացար Զոհրաբ Մարգարյանը հորդանանի թագավորական ընտանիքի անդամներին լուսանկարում է 1973 թվականից։
Թաքուհի Ալիայի նախաձեռնությամբ 74-ին նա դարձավ հաշիմիթական թագավորության պալատական գլխավոր լուսանկարիչ։ Նյու Յորքի հեղինակավոր Jarmen School հաստատությունում ֆոտոարվեստ ուսուցանելուց հետո մեր հայրենակիցը վերադարձել էր Ամման ու շարունակել երկրի ղեկավարի աշխատակազմում իր աշխատանքը։ Հուսեյն թագավորի մահից հետո Զոհրաբ Մարգարյանը ծառայում էր նրա որդի թագավոր Աբդալլային, լուսանկարելով նրա պաշտոնական հանդիպումներն ու ընտանիքի անդամներին։ Գրեթե քառորդ դար գահին ու պետությանը հավատարիմ ծառայելուց հետո նա պատվով հեռացավ հանգստի սեփական ստուդիան հիմնելով։ Ամմանի կենտրոնում գործող նրա ֆոտոսալոնը լավագույններից մեկն է ողջ Հորդանանում։ Դե դուք օգտվում եք Թաքուհու հովանավորությունից, բայց գիտեմ, որ նա շատ երիտասարդ էր, երբ մահացավ։ Դրանից հետո ինչպես ձևավորվեց։ Ալյան 77-ին մեռավ։ Հոլիկոպտերով ուղղափառի կործանում էր։ Խոսք ելավ, որ իրեն փամերին գիծար, որ հափորձ էր դա, հա, որ հոլիկոպտերին ռումբտրին, ասիս խալի, որ դիվես արդեն հոնի։ Դրանից հետո ձեր կարիերայի վրա դա անդրադարձավ, չէ՞ որ հենց Թաքուհին էր ձեզ աջակիցը։ Թաքուհին իմ փախտես մեկ օր առաջ ես դունն էի եւ ինքը գրեր որ բաներ մաս, անկասա որ Զոհրաբ ես կուզեմ որ քեզի Նյու Յորք գրգել, որ ֆոտոգրաֆի սորվիս։ Ասի որ ինչու Նյու Յորք, սա որովհետեւ իմ հայրս ալ United Nation-ներ ambassador of Jordan, հա, ես ալ ոնդեղ սորվեցա Նյու Յորքը, հա, սա ֆոտոգրաֆին Նյու Յորքի մեջ շատ լավ են, ասի շատ ուրախ կլամ, հա, ուրեմն լմնցավ ասիգա երկրորդ օրը մեռավ։ Հիմա մի քանի շաբաթ հետո թագավորը ինձ գանչեց դունը, հա, սա որ Զոհրաբ կարևոր բան կա քեզի համար, ինչ է ասի, սա նայիր փախտես Թաքուհին իր բանին մեջ գրել է, հա, սա որ նայիր ինչ որ խոսք տվա բիդելնա։ Կնա հոստեղեն տեսփանադուն ամերիկյան եւ սե խոսիր իրենց որ ես քեզի Նյու Յորք պիտի գրեմ, ասանգ, սի թագավորին մորցիրը սի որտեվ գիտես ժամանակը հարմար չէր Թաքուհին մերերը բան, չէ, սա ինչ որ խոսք տվա պիտի ալլա կնավազե։ Կացի անշուշտ եւ Նյու Յորք կացի երկու դար սորվեցա։ Դե Հորդանանի իշխանավորները միշտ հանդուրժող են եղել քրիստոնյաների եւ փոքրամասնությունների նկատմամբ։ Ճիշտ։ Ուրեմն եւ իրենք ունին սիստեմը որ նկարիչին միշտ պետք է հայ ըլլա։ Թագավորի անձնական նկարիչն է։ Իսկ դուք առաջինը չեք, հա։ Չէ։ Պարտադիր չգրված կանոն կա, արքունյաց լուսանկարիչը պետք է հայ լինի։ Իրենք չէ որ խիստ կոց թագավորություն չէ, բաց է։ Քրիստոնեության, դաջգության, հрьяաներուն, բաց է։ Ուրեմն իրենք կուզեն որ ամեն tribe-ները որ իրենց ներգրավված իրենց կովը գաբրի, իրենց ցևով ուշադրություն ունեն։ Ուրեմն չերքեզները կան, որ Կովկասյան են, անոնք թագավորին բալադին բահագներն են։ Ինչպես է Օսմանյան կասկածում։ Հայերը նկարիչներն են։ Հորդանանյան անկախ թագավորության առաջին միապետի պալատական լուսանկարիչը Հակոբ Բերբերանն է եղել։ Նա ծառայել է արքունիքում անցած դարի 20-ական 30-ական թվականներին։ Նրանից հետո թագավորական լուսանկարիչ դարձավ Պետրոս Դումանյանը, որը ծառայեց մինչև 50-ական թվականների վերջը։ Իդեպ ազգությամբ հայ էր նաև թագավոր Աբդալլահ իբն Հուսեյնի անձնական վարորդը, հայտնի է որ նրա ազգանունը Խաչատրյան է եղել։ Հայերը Հորդանանում միշտ լավ արհեստավորների, ոսկերիչների, բժիշկների համբավ են ունեցել։ 50-ական թվականների արաբ-իսրայելական պատերազմներից առաջ Հորդանանի հայ համայնքը գրեթե 10,000 մարդ էր միավորում։ Այժմ հաշիմիթական թագավորությունում ընդամենը 3,000 հայ է մնացել։ Մեր հայրենակիցների մեծ մասը արտագաղթել է Ավստրալիա, Կանադա եւ Միացյալ Նահանգներ։ Սակայն այժմ էլ հայերը Հորդանանում համարվում են խոշորագույն կրոնական փոքրամասնությունը քրիստոնյա արաբներից հետո։ Մայրաքաղաք Ամմանում կա մեկ կաթոլիկ եւ Երուսաղեմի պատրիարքության ենթակայության ներքո գործող երկու առաքելական եկեղեցի։ Համայնքը ունի երկու դպրոց, առազ եւ սպիտակ պարիհամույթներ, սպորտային ակումբներ, հոմենտմենտ ու ազգային։ Ինչպիսի էր անձնական շփման մեջ թագավորը։ Շատ մտերիմ էիք դուք անձնական հարաբերություններով։ Շատ մտերիմ, որովհետեւ գիտես մենք հայ ենք եւ վախ չգար իմ մեջս իմ եւ իր մեջը։ Գիտար փանգա գիտես ուրիշները քիչ ավելի հաշիվ գնեն, ավելի վախով գմոդենան։ Ես իրեն գսիրեմ։ Սեր մգանը հաշիվ չեսներ։ Գիտար ուրեմն մեյմը գնիգիս իմ դիգնիս հետ
քիչ մը խնդիր եղավ, բամ եղավ իմ եւ իր մեջ։ Բիցիկեր ինձ ամերիկա բիերտա, որովհետեւ ընտանիքը ամերիկան են, հա։ Սա որ զոհրաբ ես չի բիցիկեմ դիգինը ամերիկա երթա, մեր դունի եկավ, մեզի հաշտեց։ Թագավորը եկավ ձեր տուն ձեր հաշտեցնելու։ Հա։ Այսինքն անակենկալ էր, անսպասելի էր դա։ Դե բնական է ձեր կինը թագավորին չէր կարող մերժել։ Յուրդեմ դնեշ։ Մեմը Փարիմաչեն Ֆրանսայի մեծ լուսանկարիչը եկավ, որ թագավորին նկարե, հա թագավորը ինձ բաները պրեզենտերա, սա որ զոհրաբ, իրեն ուշադրություն է քեզի բես նկարիչ է, ուշադրություն է իրեն, մեզի բիդ նկարի քիչ մի հետո չեմ թե Փարիմաչին համար, քիծար, օքեյ, ասի գալեմ գոր նկարիչին հետ, Ֆրանսահայ ելավ, խենտացա ես, ուրախացա քիծար, ես ցերկեմ բռնեցի, թագավորին կովկացի, ասի որ հիմա ես քեզի պրեզենտե բիդնեմ, ով է ասիգա, ինչ է ասավ, ասի Ֆրանսահայ ասավ, ասավ որ հայերեն խոսիմը, ասի ոչ, ասավ ինչ օգուտ իր եթե ինքը հայերեն չխոսիրն է։ Նա ինչ խելացի պատասխան։ Պարոն Զորապ, հետաքրքիր է, որ գրեթե բոլոր մերձավոր արևելքի երկրներում հայերը հենց լուսանկարչության գործում են շատ հայտնի դարձել, հա, եւ Պաղեստին, եւ Սուրիա, եւ Լիբանան, Իրաք, Եգիպտոս, հիմա քեզի ասեմ ինչու, որովհետեւ մենք ելանն է քաղաքական, ուրեմն մեր մեծերը շատ խելացի էին։ Ինչ ասին որ կորձ սորվեցնենք, կորձ, ձերքի կորձ ունենասն է ավելի փող գշահիս, հասկացար, ուրեմն մեզի սորվեցուցին Թեյլոր, հասկացար, Վերցակ, հա, ոսկերիչները հայեն, ինչ ասեմ, մեքանիզյանները ավտոներու, նկարիչները։ Մերձավոր արևելքի երկրներում լուսանկարչության զարգացման գործում հայերի ունեցած ներդրումը դժվար է գերագնահատել։ Մեր հայրենակիցները ֆոտոարվեստի հիմնադիրների թվում են եղել Թուրքիայում, Պաղեստինում, Իսրայելում, Իրանում, Եգիպտոսում։ Հայկական լուսանկարչությունը ծնունդ է առել Կոնստանտինապոլսում։ Օսմանյան կայսրության առաջին լուսանկարիչները եղել են Աբդուլլահյան եղբայրները՝ Գևորգը, Հովսեփը եւ Վիչենը։ 1865 թվականին Սուլթան Աբդուլ Ազիզը Վիչենին հրավիրել էր որպես պալատական լուսանկարիչ ծառայելու, իսկ Գևորգը 1886-ին տեղափոխվում է Եգիպտոս եւ Քահիրեում հիմնադրում Հյուսիսային Աֆրիկայի առաջին կանոնավոր գործող ֆոտոատելիեն։ Աբդուլլահյանների որոշ աշխատանքներ պահպանվում են ԱՄՆ կոնգրեսի գրադարանում։ Իրանում առաջին լուսանկարիչը Անտուան Խան Սևրուղյանն էր, ով Բերլինի ու Փարիզի ֆոտոցուցահանդեսներում ոսկե մի քանի մեդալների է արժանացել։ 1883 թվականին նա դարձել է Իրանի շահ Նասր էդ-Դինի պալատական լուսանկարիչ։ Միապետը թույլ է տվել Սևրուղյանին լուսանկարել իր կանանց, մինչ այդ ոչ մի տղամարդ շահի հարեմի տարածք ոտք չէր դրել։ Նասր էդ-Դինը պարգևատրել էր իր ֆավորիտին արծվի ու արևի շքանշանով եւ նրան խանի տիտղոս շնորհել։ Պաղեստինի առաջին լուսանկարիչը Երուսաղեմի հայոց պատրիարք Եսայի Կարապետյանն է եղել։ 19-րդ դարի 90-ական թվականներին հին քաղաքի Սուրբ Հակոբաց հայկական վանքում նա ֆոտոատելյե էր ստեղծել, ուր arczepiskopos-ի աշակերտները օգնում էին հայերին եւ արաբներին բացահայտել ֆոտոարվեստի գաղտնիքները։ Աշխարհի ամենահայտնի հայ լուսանկարիչը իհարկե Քահիրեում ծնված Յուսուֆ Քարշն է, նույն ինքը Հովսեփ Քարսլյանը։ Իր երկար կյանքի ընթացքում նա հասցրել է պատկերել 20-րդ դարի 100 մեծագույն գործիչներից 51-ին։ Նրան են պատկանում Ուինստոն Չերչիլի, Էրնեստ Հեմինգուեյի, Ալբերտ Էյնշտեյնի, Ֆիդել Կաստրոյի, Օդրի Հեփբերնի, Պաբլո Պիկասոյի, Նիկիտա Խրուշչովի ամենահայտնի ֆոտոպորտրետները։ Համաշխարհային ֆոտոարվեստի կենթանի լեգենդ է համարվում մեր պոլսեցի հայրենակից մեծն վարպետ Արա Գյուլերը։ Ֆոտոլրագրողի կարիերան նա սկսել է 1950 թվականին, դառնալով ավանդույթներով հարուստ իր քաղաքի մատենագիրը։ Գյուլերը, ինչպես եւ Յուսուֆ Քարշը, դասվել է 20-րդ դարի 10 լավագույն լուսանկարիչների շարքին։ Եվ եւս մի դիտարկում։ Գիտեմ, որ տարբեր երկրների ղեկավարների անձնական լուսանկարիչներ նույնպես հայ են եղել։ Լեոնիդ Բրեժնևի անձնական լուսանկարիչը մեր հայրենակից Վլադիմիր Մուսայելյանն է եղել, Սադամ Հուսեյնի անձնական լուսանկարիչն է հայ եղել, Եթովպիայի թագավորի անձնական լուսանկարիչը հայ է եղել։ Հետաքրքիր է, ինչպես է, որ հենց արքաների կամ նախագահների վստահությունը կարողանում են մեր հայրենակիցները շահել։ Վստահություն կա։ Մենք չենք կրնար թավաջանել
Ես հորտանանին կամ թակավորին չեմ գրնա թավաջանել։ Այն քաղաքը, որ մեզի թուրերը բացին, մենք իրենց համար գզողվինք եւ մենք իրենց բանենք, բարդագան ենք։ Սեր Անձնական լուսանկարիչը, ինչպես եւ օրինակ անձնական վարորդը, անձնական թարգմանիչը շատ բան գիտի։ Հաբա։ Եվ վտանգավոր է, եթե վստահելի մարդ չէ։ Ճիշտ, աբրիս, Ենթադրում եմ հատուկ ծառայությունները կարևոր է ասի։ 100 անգամ ստուգել են, թե ով է Զոհրաբը։ Ճիշտ է, ճիշտ է։ Հա, շատ կարևոր է ասի, որովհետեւ շատ կարևոր նկարներ կան, որ թակավորին հետ, թակուին հետ, private իրենց դուները գմտնաս, գելլես, ով գմտնա, ով գելլե, կարևոր բաներ կան, որ պոլիտիկի մեջ չէ։ Քախնի բաներ ալգան, որ private է։ Իսկ օտար երկրների հատուկ ծառայությունները, հետախուզությունները չեն փորձել ձեզանով հետաքրքրվել։ Հա, գործեն, շատ փորձեցին, ինձիալ, հասկացար, հա։ Եղել է այդպիսի բան։ Եղա, հա։ Հա։ Բաղեստին հիմա 70-ի ժամանակ Բաղեստինին եկող բաղեստինցիները ֆեդայներ ալեգան, հասկացար։ Շատ քախնի բաներ եղավ եւ ուզեցին, որ ես իրենց հետ աշխատիմ, հասկացար։ Յասիր Արաֆատի թիմն է։ Յասիր Արաֆատին թիմը, հա։ Ես անշուշտ հորտանանցի եմ չեմ գնարել ալիգա։ Ես իրենց էսի գներեք, ես թակավորական եմ։ Եվ թակավորին շատ դժվար օրեր անցավ եւ գռնալ լալ որ թակավորությունը բանն են թոփել քիծար այսինքն հեղաշրջում էր պատրաստվում հա Հուսեյն թակավորի մահից հետո դուք շարունակեցիք աշխատել նրա որդու ներկայիս երկու տարի Աբդալլահի հետ այո հետո գիտես 22 տարի հոգնեցա ընտանիքս քիչ բան եղավ ծրվեցավ որովհետեւ հետ ժամանակ չունեի ընտանիքիս ուրեմն Աբդալլահին էսի գներես որ ասանգ ես ընտանիքիս կուզեմ քիչ մոպարգացավ անշուշտ որովհետև կմտածե որ օքեյ բաբայիս հետ աշխատեցարի մեդս չեզեր որ աշխատիլ հասկացա հա բայց անիգա չէ խոսքը ես իրեն ալ գսիրեմ դուք նաև ակտիվ քարոզում եք հորդանանի մշակույթը արվեստը դուք մի քանի ամսագրեր եք հա հիմնել որոնք քարոզում են հորդանանը աշխարհում հա ես մագազիններ ըրի ճիշտ է 2-3 մագազին ըրի շատ հոգնություն գուզի մագազինը որովհետև if you don't have ads ինչ կսեն գովաստ հա չի դիքալի ամեն ամիս նույն խնդիրը պիտի դառնա զզվեցա туриզմ էր ավելի туриզմի մասին էր որ կաչալերենք туриզմը հորտանան կալու ասանք Զոհրաբ Մարգարյանը տասնյակ անհատական ֆոտոցուցահանդեսներ է ունեցել մերձավոր Արևելքի, Եվրոպայի ու Ամերիկայի երկրներում։ Նա 20 գրքերի ու ալբոմների հեղինակ է, դրանցից մեկը Հուսեյն Արքային նվիրված Թագավորն ու երկիրը բեսթսելեր էր ողջ արաբական աշխարհում։ Մարգարյանը 3 տուրիստական ամսագիր է հիմնադրել։ Զոհրաբի լուսանկարները հրապարակվել են աշխարհի ամենահեղինակավոր պարբերականներում, այդ թվում Time-ում, Newsweek-ում, New York Times-ում։ Բացի հորդանանի թագավորական ընտանիքի անդամներից, նա լուսանկարել է նաև բազմաթիվ ականավոր պետական գործիչների ու շոու բիզնեսի աստղերի։ Նրանց թվում էին Ջիմի Քարթերը, Ռոնալդ Ռեյգանը, Լեոնիդ Բրեժնևը, Սադամ Հուսեյնը, Յասիր Արաֆատը, Ֆիդել Կաստրոն, Անջելինա Ջոլին, Սթինգը։ Արցախյան ազատամարտի տարիներին Մարգարյանը լուսանկարում էր ռազմաճակատում։ Նրա լուսանկարների արցախյան շարքը ներկայացվեց բարեգործական ցուցահանդեսում ու կռվող ազատամարտիկներին օգնելու համար հանգանակության առիթ դարձավ։ Բարեգործական էին նաև լուսանկարների ալբոմները, որոնք թողարկվեցին Մարգարյանի Կիլիմանջարո եւ Էվերեստ կատարած լեռնագնացային արշավներից հետո։ Զոհրաբ Մարգարյանը այժմ էլ շարունակում է լուսանկարել։ Պարոն Զոհրաբ, երբեք անտարբեր չեք եղել ձեր պատմական հայրենիքի Հայաստանի նկատմամբ։ Երբեք առաջին անգամ Երևան եկել։ Առաջին անգամ 94-ին։ Պատերազմի ժամանակ։ Պատերազմի ժամանակ 94-ին ես գաբրեի Լոս Անջելոս։ Մի քանի տարի Լոս Անջելոս ապրեցա։ Ոնդեղեն Արցախ ֆոնդը գա, որ գվերգեին օգնություն բան։ Եկան ինձ եսին որ տուն Զոհրաբ հայես եւ հորտանալի թակավորի նկարիչն ես, բան գուզենք որ մեզ օգնես հայրում։ Ասի ինչպես կրնամ օգնել։ Ասին որ գուզենք Կորղարապախ երթաս եւ նկարես, լուսանկարես եւ ոստեղը ցուցանտես անենք որ ինչ որ կրնա ինքամ կալ կրնանք գրգել։ Ինչու՞ չէ ասի։ Եվ կացինք։ Ստեփանագերտ հասա, առաջին 5 վայրկյանին որ հասա, արդեն օտանավներ եկան ռմբագոծեցին Ստեփանագերտը, ասին որ հիմա պատերազմը սկսավ։ Ասին որ գուզես անդեղ որ ռմբագոծեցին երթաս նկարել, հա, ասի ինչու՞ չէ, կացի, ինչ տեսնեմ։ Չոր biz դիգերեխեգները գդոր ասան, ես պատրաստ չէի ասոր։ Գիծար։
ես ավելի քեղեցիկ բաներ եմ սիրում նկարել, ասիկա ցավալի էր առաջին 5 վարյանի մեջ, ասեմ։ Լալու սկսա, բայց ժամանակն ալ չներ որ չնկարես, սկսա նկարել։ Երեխեքներ կան որ գլուխ չի գա։ Հիվանդանոցներ բաներ կար որ բենջ չի գա որ ցավը բաննես, առանց ցե ոտքերն են գբրնեինք, ոտքը գդրեր, ասինչ ասանք բաներու մեջ մտա խենթ եղա։ Երկու շաբաթ մնացի ոնդեղը, հետո չգրծա շարքել, հա, բավական արդեն նկարեր էի, ետ դարձա ցուցահանդեսին $80,000 չափ հավաքեցին։ Ուղարկեցիք Արցախ։ Ետ ցերկով եկանք։ Ես եւ Արցախ ֆոնդին բանը, դիրեկտորը, հա, ցեր եկանք, Ղարաբաղ կացինք եւ հայերան գդրիջներ գային անշուշտ հայերան, ոստեղենալ քիչ մոս դրին, քիչ մնալուն դրին։ Դրանից հետո էլ շարունակում եք Հայաստանի եւ Արցախի հետ կապը պահպանել։ Շատ Հայաստան գուքայի գերտայի։ Հայկական անցնատուղթնալ արի։ Հայաստանի քաղաքացի դարձաք, հա դուք։ Ասի բադիվ մնա ինձի եւ ես հայ եմ։ Ինձ չունտունիքն է ասիգա իրավունք չէ, որովհետեւ ես հայ եմ։ Ճիշտ է Թուրքիի հայ եմ, բայց այ ինչ է ձեզ տվել այդ հայկական անձնագիրը։ Գրպանի մեջ պահում եք, ինչ է ձեզ տալիս։ Երազեր։ Ամերիկյանը ունիմ ես, ամերիկյանն ալ ունիմ։ Ամերիկյան երազ չեր ունենալը։ Հայկականը երազեր ունենալը։ Գիտար, մենք բզդիգուց գերազեինք Հայաստան։ Մենք դպրոցներուն մեջ Արարատ լերները կձերենք, Արաքսքեդը կձերենք։ Երազեր որ հասինք չէինք կրնար հասնել։ So անգեհեդու Արարատը գտեսնեմ ես հիմա, ես խենթիբես եմ հիմա։ Ան հայ որ Թուրքն է եւ կարողություն ունի օգնելու մեր աղվոր գեղեցիկ հայերուն, հասկացար, ամոթ է, եթե չօգնե, ամոթ է, հեչ թող չսե որ ես հայ եմ, ամոթ է, ես հիմա նորեն գսեմ, ամոթ է։ Հիմա ուրեմն ես գմտածեի որ երազ մներ 20 քիրք ընել ես հետո, երազ մնե որ հայկական քիրք մանեմ, Ղարաբաղեն սկսյալ, որովհետև հայության պատմությունը միշտ ցավ է եւ ուրախություն է, միան հայը միան ցավ չունի, ուրախ յալ հայը, ջող, ցավը գգրե եւ գխնտա եւ գբարե, ասիգա թյուրին փամը չէ, հասկացար, ուրեմն Ղարաբաղեն մի դիսկսիմ, հետո շատ եգակացի Հայաստան նկարեցի եւ ունինք Armenian Brigade, որ Harley Davidson ունին Լոս Անջելեսի գրուպն է, մոտոցիկլիստների, հա, իրենց հետ հանդիպեցա եւ System of Down-ը իրենց ալ բարեկամեն, հա, իրարու հետ աղվոր փամը պիտի, աղվոր քիրք պիտի ենենք։ Աս քիրքը լան է ցուցանտես պիտենք Լոս Անջելեսի մեջ, Երևանի մեջ, Բեյրութի մեջ, որ ամենը հայերը արդեն տոնալ ինձ սիր Մոսկվայի մեջ ալ շատ հայություն կա, դուք անեով մեզի գրնակն է օգնել լավ գլա, հասկացար, եւ Մոսկվայի մեջ ասենք, հասկացար, ինչ որ մուտք կուքա այս քիրքերեն, բիդի օգնենք աս աղվոր հայերուն գծածուս չափ։ Հրաշել է, եթե ամեն հայ մտածի ինչպես դուք, հաշված տարիներ անց կնկատվի Հայաստանի վրա։ Շնորհակալություն ձեր բոլոր այն գործերի համար, որ կարել եք։ Շատ մերսի։